Առաջին իսկ տպավորությունն այն էր, որ ուրեմն այս Եդինայա Ռոսիայի, որը ուժեղ Հայաստանն է, էլի, գործողությունները պարզ է, որ անարխիկ էին, ոչ կազմակերպված, համենայն դեպս, եթե կազմակերպված էր, ոչ լավ կազմակերպված, եւ դա ինձ համար հասկանալի է, որովհետեւ Ռուսաստանից չեն ասում ինչ անեն, թողել են, հետո կասեմ, եւ իրենք սկսեցին գրոհել, ու տարօրինակ ելույթներ, նաեւ ինչ որ տրամաբանական, ոչ տրամաբանական եւ այլն, կապրենք, կտեսնենք, բայց ընդհանուր միտումը չի լինելու ավելի լավ, քան, ոչ թե ասում եմ, որպեսզի վարկաբեկեմ, որտեվ այդ նպատակը կա, էլի, միշտ ասել մի բան, դրա ես այդ նպատակը չունեմ, իմը քաղաքագիտականն է մոտեցումը եւ նորից ասեմ, քրիստոնեական ժողովրդավարության տեսանկյունից է Հայաստանի ազգային շահերի ընկալման իմաստով, Հայաստանի, ոչ հայ ժողովրդի։ Հիմա ի՞նչն է հարցը, տեսեք ինչ կառուցվածք ունի։ Դե այնտեղ, ուրեմն, որի վրա խաղում է, ուրեմն, այդ երկու ռևանշիզմ ասենք, ինչ ասենք, որտեղ դա պիտի կարողանանք բնութագրենք, այնտեղ նախորդում ռևանշիզմը շատ հստակ էր։ Էս էլ է ռևանշիստական, բայց տեսնենք մնացածը։ ՔՊ-ն ստացել է 49.7 տոկոս։ Ուրեմն սա պիտի նկատի ունենալ, որ սա միշտ չհարգելու են, ասելու են դիմացինի մասին խոսքը, բայց իհարկե իշխանության կողմը մենք նաև, ովքեր որ բոլոր դեպքերում իշխանությանը պաշտպանում են, անկախ իրենց արդյունքից, գործող իշխանության մասին է խոսքը, մենք ասելու ենք, որ դա կայուն հիմք է տալիս պետականության քաղաքական գծի շարունակականության, այս բանը, բայց խորքի մեջ հասարակության առումով 50 է, կիսվել է հասարակությունը եւ մեկը ռսա հատվածն է, այս կամ այն կերպ ռուսական սեգմենտն է, եւ վստահ եղեք, որ դրան կառավարելու է Կիրիենկոն, Մարիա Զախարովայի միջոցով, իրենք հասկանան, չհասկանան, բայց դե մի երկուսը գիտեն հաստատ։ Էս սա լինելու է, բայց այն երկրորդ մասը, դե Հայաստան դաշինքի մասին ինչ ասեմ, ոնց որ շնչահեղձ էին եղել, քիչ են տարել, են չեն եւ այլն, եւ այլն, որովհետեւ երևի ամբիցիաները շատ են եղել, նախատեսումները։ Հիմա ենթադրություն եմ ասում, բայց փաստը դա է։ Հիմա այստեղ ինչ է լինելու, որովհետեւ մեր ժողովուրդը, եթե նայել եք, այսպիսի մի բան չի ասում այսօր ինչպես է վիճակը, միշտ ասում ինչ է լինելու, հետո ինչ է լինելու, հետո այսպես է։ Մոսկվան երբ ուզենա, այն, ուրեմն սրելու է ներքին հակասությունները, ուրեմն ուժեղ Հայաստանի միջոցով, որ ինքը իրականում Եդինայա Ռոսիայի մասնաճյուղն է։ Եթե նայեք, ելույթները իրար նման են, ռուսների ելույթների, ազգային, հայրենասիրական բան էլի, եւ ես նայում եմ, ասենք ում որ ճանաչում եմ, կոռուպցիոներ, բան, եւ այլն, հայրենիքից է խոսում, հայրենասիրությունից է, հաջորդը պիտի ասի թքած ունեմ ցանկացած հայրենասիրական ելույթի վրա եւ հայրենասիրության, եթե դա կոռուպցիայի հետ կապ ունի, որովհետեւ կոռուպցիան բացառում է հայրենասիրությունը եւ Այսինքն դուք համարում մաֆիոզությունը։ եք, որ հայրենասիրությունը դա պարզապես թեմա է, որով Թեմա է, նրանք որովհետեւ շահարկեն, շահարկեն, բա շահարկեն։ Հիմա, բայց սա ունի մի ֆունկցիա, սա ասում եմ բացարձակ 100%-անոց, հələ որ Հայաստան արդեն գիտենք, տեղական այդ քրեա օլիգարխ, ղարաբաղյան կլան մելան, այդ ինչ այնքան ենք ասել, այդ ոչինչ չի փոխվել, դեմքն էլ չեն փոխվել համարյա, դա այդքան կարևոր էլ չի։ Տեսել ենք նաև ինչի են ընդունակ, պետք է հիմա գորգորում էին այնտեղ կիրանց միրանց, հիմա էլ գորգորան, չգիտեմ ինչ-ինչ, էս է, ուրիշ բան չեն արել գործնական։ Հիմա էս որտեղ ստեղ սա նոր երևույթ է, նոր երևույթ եւ Կրեմլ ուղղակիորեն մտավ ազգային ժողով իր մարդով, իր հրամանատարով, եֆրեյտորով քաղաքական։ Հիմա ինչ է բան, սրանց ֆունկցիան գլխավոր ֆունկցիան ի՞նչն է, թույլ չտալ հայ, ուրեմն Հայաստան Թուրքիա հարաբերությունների կարգավորում։ Այս սրանք գետնին կպառկեն, եթե իրենք չպառկեն, Մոսկվայից կպառկեցնեն, եթե իրենք մինչև վերջին շունչը չպայքարեն, ուրեմն Թուրքիայի հետ հարաբերությունների կանոնավորմանը, տեսեք ուրիշ բառ չեմ ասում, եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Այս իրենց ֆունկցիա սա է։ Ինչու որտեւ հայ ժողովուրդ արդեն ես ռուսական այդ միջավայրի քաղաքական ոռնոցները եւ այլասերվածությունից հուշում է, որ սրանք երկու պատերազմից հետո մնացել են առանց արյան առատ այդ պաշարը օգտագործելու հնարավորության հայկական։ Իրենք մեր արյան դոնորն են, իրենք Թուրքիայի դեմ օգտագործում են հայության խնդիրները, վիշտը եւ այլն, եւ այնտեղ բազար են անում Ալիևի հետ, այնտեղ Էրդողանի հետ։ Սա է լինելու, մնացածը կտեսնենք, այդ ընդ որում ես ասում եմ ոչ հուսահատություն առաջացնելու, ես սովորություն ունեմ քաղաքական ռեալիզմի տեսակետից գնալ մենք ինչ կա, սա է։ Հիմա ասում են փողով են ընտրվել, ինչով են, ընտրվել են, չընտրվեին։ Ձայն է տվել, հասարակությունը ձայն է տվել, ինքը տառապելու այնքան ինչքան տվել է։ Ավելի շատ է տառապելու, որտեղ ռուսները դա շատ են շահագործելու, տեղական մաֆիան առավել եւս, դա բնական է արդեն էս։ Հիմա սա մնացածը պարզ է, որ ինչ է լինելու, քաղաքացիական պայմանագիր վարչապետի գլխավորությամբ պիտի մոբիլիզացիոն հնարավորություններ մեծացնի, որտեղ ճիշտ է, որ տոկոսները բարձր, բանը թվերը 64 եւ այլն, բայց այստեղ հասարակության կիսվածություն կա։ Մենք էլ երևի պիտի մտածենք ինչ ենք անելու։ Անելու ենք թե չէ, բնականաբար պիտի պաշտպանենք գործող իշխանությանը, ինչպես որ շարունակել ենք, բայց հանրությունն էլ պիտի հասկանա, որ պաշտպանողները իրենք չեն, այսինքն մենք իրենց հետ նույնական չեն, ինչքան բացատրեցինք, այդքան չեղավ, բայց երկրի վիճակն է այդպիսի, դուք ուրիշ ընտրության հնարավորություն չունեք, ինչ է, չէ, քաղաքականության մեջ որ քաղաքականությունը վատթարագույն է, եթե ալտերնատիվ չկա, երբ որ ալտերնատիվ չի լինում, այ մեր ժողովրդի համար միշտ ստեղծել են Սուլթան Համիդից ալտերնատիվի բացակայություն, որից հետո սկսել են իրար հետ երկուսը բազար անել եւ արյունը խմել, մեկը շատ, մեկը քիչ, մեկը եղբայրաբար, մեկը թշնամաբար եւ այլն։ Հիմա այս պայմաններում մենք պիտի շարժվենք, ուրեմն դեպի ապագա անշուշտ, ապագան կարծում եմ, որ կերտվելու է բոլոր դեպքերում Ռուսաստանի թուլացման զուգընթաց։ Ռուսաստանը որևէ ձևով փրկություն չունի, դա բացառված է, այսինքն անկման իմաստով, հիմա կմնա, չի մնա 4 պետություն, կմնա թե 14 պետություն, ինձ բացարձակապես դա չի հետաքրքրում։ Նաև պիտի արդեն մտքի մեջ, եթե լինի ներգաղթ, պիտի նկատի ունենալ, բոլոր դեպքերում իշխանություն պիտի նկատի ունենա Ռուսաստանից, եթե ներգաղթ լինի, ինչ է լինելու, որովհետև Ռուսաստանը հանգած է, անկում ունենում, պատմական փաստերը, հանկարծ շրխկոցով ընկնում է, այս վիճակներում հետո հայությունը ինչ է լինելու, հո բոլորը չեն ուծացել, բոլորը չեն, մեր ժողովուրդն է, լավ վատ, պիտի կարողանանք։ Մի խոսքով այս պատկերն է, մնացածը, բայց որ եթե նայում եք, այսպես կրակոցներ էին, աջից ձախից ինչ-որ պատրաստել են հակագրոհ եւ այլն, բայց մը մոռանում է, որ քաղաքացիական պայմանագիրը 7-8 տարի այդ մարտական կոփվածքը ստացել է, դա շատ չի կարող ազդել։ Բոլոր դեպքերում անկազմակերպ էին, այսպես ասեմ, կամ էլ հրամանատարներսում չի կարող։